Դուք ասեք ինչ վնասներ եք կրում, զանգեր ունեցել եք զբոսաշրջիկներից։ Վնասները, կներեք, ես ռուսախոս եմ, բայց կփորձեմ հայերեն խոսել։ Վնասները արդեն հետո կերևա, կհաշվեն, արդեն կհասկանան, ինչ վնասներ են կրում, բայց մենք հոգեպես էլ ենք տենց կոտրվում, աշխատում ենք, տրամադրությունը լավ է։ Ես 15 տարվա աշխատող եմ ու երբեք չի եղել, որ մեր աշխատավարձը պահեն, մեզ նեղացնեն։ Մենք գալիս ենք մեր աշխատանքին, գնում ենք, օգուտ ենք տալի, օգուտ ենք ստանում եւ չգիտեմ, էլ ինչ ասեմ։ Ես խնդրում եմ վերևից ով հրաման ա տվել, թող վերանայի այդ հրամանը, քանի որ մենք ուզում ենք վերադառնանք մեր աշխատանքին, աշխատենք, մեր ընտանիքի տեր լինենք, մեզ տեր լինենք ու մուլտիգրուպը մեծ հարկատու է, հարկերը մենք շատ ենք վճարում, եթե վերցնես մեր մուլտիգրուպ կոնցերնը, պատկերացրեք, ոչ արտաքին շուկա աշխարհ, ոչ ներքին շուկա կա, ոչ զբոսաշրջիկություն կա։ Մի քիչ անհասկանալի է այդ վերաբերմունքը մեր գործարանի, մեր հայ ժողովրդի նկատմամբ, բայց ռուս ազգությամբ։ Ես արդեն որպես հայ քաղաքացի կուզեմ խոսել, ոչ թե գործարանի աշխատող ու ներկայացուցիչ։